Քանզի Նիկոլի գլխին Պուտինը հերթական սադրանք սարքեց իր շահի համար, Նիկոլին հորդորեց, համոզեց հայկական զորքերը տանել Ղազախստան, գիտակցաբար լավ իմանալով, որ ժողովուրդը Նիկոլի այդ քայլը չի ների, իսկ միջազգային ասպարեզում ուղիղ հարված է հասցնելու Նիկոլի իմիջին, որպես ժողովրդավարի նրա հեղինակությանը ստվերելու համար։ Հիմա երբ արդեն իր միսիան ավարտված է, համարում Ղազախստանում հերթական սադրանքն է մատուցվում։ Ադրբեջանը կրակում է հայկական դիրքերի վրա, եւ դարձյալ զոհեր ունեցանք, այս ամենի հեղինակը Պուտինն է, որ Նիկոլի շնչի վրա նստած պահը բաց չթողնելով, դարձյալ մեր վարչապետին ստիպում է արագացված ձեռնարկել դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացը։ Տեսնես ինչ քարտեզներ է դեմ տալու, պարզաբան եմ, Պուտինի ուլտիմատումների պնդումների տակ ինչ է թաքնված։ Այո, ինձ ճիշտ հասկացաք, սա Պուտինի ուլտիմատումն է։ Ուղղակի Արցախում մեր կրած պարտությունը Պուտինը օգտագործեց, որ իրեն կարգի դրության տերը եւ իր ստոր խաղն է խաղում մեր գլխին։ Այս սադրանքները, ուլտիմատումները միտված են մեզ այսպես խեղճացնել, նեղը գցել, ստեղծել անելանելի վիճակ, որ մենք խնդրենք, աղաչենք, ասենք մեզ տիրություն արա, Գասպադին Պուտին, ինչպես կտորմը երկինք կինոյում ասել է, որփին տիրություն կենեմ։ Անգամ 44-օրյա պատերազմին, երբ Պուտինը բերանը սրբեց մի կողմ քաշվեց, հանդուրժեց Թուրքիայի ներկայությունը այդ պատերազմին եւ սիրիացի հաբեկիչներին, այս ամենը նախորոք լավ պայմանավորված ծուղակ է Պուտին, Քոչ, Ալիև, Էրդողան, Քարակի կողմից, եւ յուրաքանչյուրը Հայաստանին նեղը գցելու համար իրենց բաժին փայը պետք է ստանան եւ այս գործարքի առուծի բաժինը հասնելու է Թուրքիային։ Խոսքս Արևմտյան Հայաստանի մասին է, որ մեզ զրկելու են պահանջատիրության իրավունքից, եւ Թուրքիան հավերժ վայելելու է մեր պատմական հայրենիքը։ Հենց դրա համար էլ Պուտինը այսքան սադրանքներից հետո, երբ տեսավ Նիկոլին չի կարողանում ծնկի բերել, հաստատական մերժեց Մեղրու միջանցքը։ Պուտինը գնդակը Էրդողանի դաշտը շպրտեց։ Հիմա տեսնենք Ռուբեն Ռուբինյանը ինչքանով կդիմանա թուրքերի խարդավանքներին։ Վերջապես ինչ վտանգ է իրենից ներկայացնում սահմանազատումը Հայաստանի պարագայում։ Ինչը նշանակում դեմարկացիա եւ դելիմիտացիա, այսինքն սահմանները ճշտելու գործընթաց։ Եվ դեռ հարց է, թե Պուտինը իրեն ձեռնտու է, որ թվականի քարտեզները դեմ կտա, որից հետո աշխարհը կճանաչի Հայաստանի այսօրվա ճշտված տարածքային ամբողջականությունը։ Պուտինի համար Հայաստան ասելով այսօրվա Հայաստանն է ի նկատի ունի։ Մոռանում է եւ փորձում է մոռացության մատնենք, որ Ռուսաստանի թեթև ձեռքով 1921 թվականին կնքվեց ռուս-թուրքական Մոսկովյան պայմանագրերը, եւ Ռուսաստանը մեր անծայրածիր արևմտյան Հայաստանը նվիրեց Թուրքիային։ Իսկ Ստալինյան բռնակցման հետևանքով Արցախն ու Նախիջևանը Ադրբեջանին, իսկ Ջավախքն էլ Վրաստանին։ Պուտինը նախ թող մեր տարածքային վեճերը հարթի, հետո սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը պարտադրի։ Այս քարտեզագրման գործընթացը պարզ է, որ ձեռնտու է հենց Թուրքիային, որ ճանաչի ՄԱԿ-ով հաստատվող այսօրվա Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ու այլևս պարտք ու պահանջ չի ունենա Հայաստանի հետ։ Նախ ասեմ, որ դրա հետ պետք է համաձայնեցվի մեր 3 հարևանների՝ Վրաստանի, Ադրբեջանի, Իրանի հետ, բայց արդյոք Վրաստանը կճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը սահմանագծումից հետո, թեկուզ ինչ քարտեզ էլ Պուտինը ասպարեզ հանի։ Իհարկե ոչ, քանզի Վրաստանի հետ էլ տարածքային վեճեր ունենք։ Հետո էլ այդ սահմանագծումով հրաժարվում ենք Ջավախքից, իսկ ամենակարևորը, որ Արցախն օտարվում է Հայաստանից եւ առանձին միավոր է դառնում, ինչին ձգտում են Ղարաբաղյան կլանի պարագլուխները։ Եթե չեք մոռացել Վիտալի Բալասանյանի հայտնի հայտարարությունը, ով Արցախը Հայաստանի մարզ է համարում, թող չհատի Արցախի սահմանը։ Այդ դեպքում մենք չենք կարող հանդես գալ որպես Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը, ինչպես եղել ենք ու կանք 1990-ի անկախությունից առ այսօր։ Այդպես Արցախը մեխանիկորեն դառնում է առանձին միավոր, Ռուսաստանի կազմի մեջ թե Ադրբեջանի, դեռ չգիտենք Պուտինի ու Քոչի մտքին ինչ կա։ Հետո մի հռետորական հարց Պուտինին. արդյոք Ռուսաստանի այսօրվա սահմանները ենթարկվել են դեմարկացիայի եւ դելիմիտացիայի, չէ՞ որ Ռուսաստանն էլ տարածքային վեճեր ունի իր հարևանների հետ, նույնն էլ Թուրքիան ու Ադրբեջանը։ Պուտինին հիշեցնեմ, որ մենք վաղուց ենք անկախացել Ռուսաստանից, ինքը չէ մեր երկրի ղեկավարը, որ մեզ ցուցումներ տա։ Այսքանն իմիջայլոց հիմա բուն ասելիքս։ Դեռ 2008-ի Սերժի նախագահման առաջին տարին Ռուսաստանը իբրև հաշտարար հայ-թուրքական բարեկամության կամուրջ հաստատելու քողի տակ օգտագործեց Թուրքիա-Հայաստան ֆուտբոլային խաղը եւ հորդորեց, որ Սերժը Աբդուլլա Գյուլին հրավիրի Հայաստան ֆուտբոլ դիտելու, որը մեծ հնչեղություն ունեցավ եւ այդ ֆուտբոլային դիվանագիտությունը վերածվեց սիրախաղի։ Եվ 2009-ի
Ապրիլի 22-ի կեսգիշերին Հայաստանի և Թուրքիայի արտգործնախարարներ Նալբանդյանի, Ալի Բաբաջանի կողմից Շվեյցարիայում կնքվեց ճանապարհային քարտեզը, իսկ նույն 2009-ի հոկտեմբերի 10-ին դարձյալ Շվեյցարիայում տեղի ունեցավ գերտերությունների արտգործնախարարների մասնակցությամբ հայ-թուրքական բարեկամության կամուրջի արձանագրությունների արարողությունը, ավելի ճիշտ բեմադրությունը, որին ներկա էին ԱՄՆ պետքարտուղար Հիլարի Քլինթոնը, Ֆրանսիայի արտգործնախարար Բեռնար Կուշները, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, Շվեյցարիայի արտգործնախարար Միշելին Քալմիրեյը, Սլովենիայի արտգործնախարար Սամուել Ժբոգարը, Եվրամիության խորհրդի գլխավոր քարտուղար Խավիեր Սոլանան։ Նրանք հայ-թուրքական բարեկամության կամուրջի քողի տակ թաքնված բոլորն էլ իրենց ծառայությունն էին մատուցում Թուրքիային, որ կոծկվեր հայոց ցեղասպանությունը և Թուրքիան ազատվեր հայոց պահանջատիրությունից, և նրանց հաջողվեց կորզել այդ չարաբաստիկ արձանագրությունները, կնքելով հայ-թուրքական պրոտոկոլները, որտեղ ամրագրված էին Հայաստանը ճանաչում է այսօրվա Թուրքիայի տարածքային ամբողջականությունը, իսկ Թուրքիան էլ Հայաստանի։ Այսինքն մենք պահանջատեր չենք և իզուր ենք 100 տարի պայքարել մեր պատմական Արևմտյան Հայաստանի համար։ Այս պրոտոկոլներով զրկվելու էինք հող պահանջելու իրավունքից։ Փաստորեն ոչ ցեղասպանություն էր եղել, ոչ էլ Թուրքիան մեզ հող էր պարտք։ Դե քանի որ թուրքերը անգերազանցելի դիվանագետներ են, Գյուիլը թուրք լրագրողներին հարցազրույցով տալով ասում էր. «Այս այցով դրական նկարագիր ստեղծեցինք, դրական վարկանիշ ձեռք բերեցինք աշխարհում։ Իմ այս այցը դրվատանքի է արժանանալու և դիտվելու է իբրև հանդգնության և հանդուրժողականության դրսևորում։ Թուրքիայի համար անարդար է բացասական վարկանիշ ունենալը, իսկ ես մեծ կարևորություն եմ տալիս Թուրքիայի վարկանիշին»։ Գյուլի այցը Երևան և այդ պրոտոկոլների փաստը գերտերությունների առաջին դեմքերին դրեց մոլորության մեջ, թե հայն ու թուրքը հաշտվել են, և դա էր պատճառը, որ գերտերությունների առաջին դեմքերը, հատկապես ԱՄՆ-ն, խուսափում էին ապրիլ 24-յան իրենց ցավակցական ուղերձներում արտաբերել գենոցիդ տերմինը։ Այդ ազգադապ արձանագրությունները 10 տարի սառեցված վիճակում մնացին Շվեյցարիայում, չվավերացվեցին, բայց ոչ լեգիտիմ Սերժի նախագահի աթոռը ամուր պահեցին, դա հաստատ է։ Ուղիղ 10 տարի պայքարել եմ Սերժի դեմ այդ արձանագրությունների համար։ Փառք Աստծո, իր նախագահման ավարտին Շվեյցարիայից հետ կանչվեց։ Հիմա հիմնավորեն բուն ասելիքս կապված դեմարկացիայի և դելիմիտացիայի հետ կապված։ Աղվես Պուտինը հենց այնպես չէ, որ երկու ոտքը մի կոշիկի մեջ մտցրած սահմանագծում է պահանջում, որից հետո Հայաստանը ոչ մի պարտք ու պահանջ չի ունենա Թուրքիայից, ինչպես 2009-ի հայ-թուրքական արձանագրությունները, սա նույնպես ծուղակ է, ու մեծ ծառայություն, որ որոշել է իրականացնել թուրքամետ Պուտինը Էրդողանին, ինչպես 1921-ի Մոսկովյան պայմանագրերն է պինդ-պինդ պահում, որ Թուրքիայի պոչն իր ոտքի տակ լինի։ Ինչքան գիտենք, ոչ մի բան հենց այնպես չի լինում, գուցե ընթերցողիս համար նոր բացահայտում արած կլինեմ, որ 44-օրյա Արցախյան պատերազմը սարքված էր Պուտինի կողմից, որ Քոչն ու Սերժը իրենց ծախած Արցախի ազատագրված տարածքների պարտքերը փակվեին ու անպայման պարտվեինք, որն էլ կօգներ, որ Քոչը ժողովրդին ոտքի կհաներ և հեղաշրջում կիրականացներ, բայց այդ ծրագիրը չգործեց։ Պարտվելուց բացի, փողով ծախվածներից ժողովրդի գիտակից մասան դուրս չեկավ Նիկոլի դեմ, այնուհետև սադրանքների մարտավարությունը փոխվեց։ Մարտ ամսից աննկար ադրբեջանական զինվորներով լցվեց սուվերեն Հայաստանի Սև լճի տարածքը, և ոչ միայն, մենք պատասխան չտվեցինք, մտածեցինք մեր ռազմավարական գործընկերը Պուտինն ու ՀԱՊԿ-ը մեր թիկունքին են, կմիջամտեն, դուրս կշպրտեն, բայց ավաղ։ Պուտինը երբ տեսավ ժողովուրդը դարձյալ ոտքի չի կանգնում Նիկոլի դեմ, առաջ քաշեց Մեղրից Միջանցք բացելու հարցը, որին հետևեց ուլտիմատումը, դեմարկացիայի և դելիմիտացիայի պահանջը, և այս ամենը անում է Պուտինը թաքնվելով Ալիևի թիկունքում, իբրև Ալիևի պահանջն է, բայց դա ոչ թե ադրբեջանական պահանջ է, այլ հենց ռուսական։ Այդ սադրանքն էլ ինչպես 44-օրյա պատերազմի սարքած պատերազմը շարունակությունն էր ժողովրդին Նիկոլի դեմ հանելու։ Անգամ պատանդ պահված գերիները ազատ չեն արձակում այդ նպատակով։ Այս գրառումը իր ֆեյսբուքյան էջում կատարել էր Սոնա Արշունեցին, որի շարունակությունը կտեսնեք մեր մյուս լրահոսում։